Բարձրացեք Alex Nation-ն ենք դեր drive GTA 4-ով։ Այո, սխալ չսեցեք, այն GTA 4-ով անենք դեր drive, ինչպես տեսնում եք, Mercedes 600։ Շատ լավ ավտոմեքենա է, շատ HQ կաչտվարված։ Ինչ դագիկ է, մոտ խնդրում եմ ինձ լուրջ վերաբերվել։ Նայեք, ինչ սիրում եմ։ Մարարկեն դուռնը բացենք։ Ինչ ասացինք։ Կանում եմ դուրս գանք։ Լավ մնացենք։ Ձեք չի լինում սալոնը։ Սայն գուամը։ Շատ առագի գնում, լավ եմ։ Ամեն ճարված է, ամենատել է կանգնում։ Փոխարում է շատ տրած մեկնային, բայց դե որը ուզինք նայանովետ փոխարնենք, ապն։ Սուրկան կլնի Ավուսանյան, որտեղ ձեր քաշն եմ, ես ինչպես միտ տսմեմ քաշն եմ GTA-ով այսի ձիտոր շկրույից։ Մարդկա, որ կասին այս դիսկերը վատնեմ, բայց իմ դուրը շատ են գալց այս պսի դիսկերը, մեն դա հնագնենք։ Շատ լավ է գնում։ Լավ արագի գնում։ Այսպես զիշտ ենք անում։ Նացինք։ Ամեն հիմա կրաշ տեստ կանենք, հաղորդի թյաչորսում։ Ավելի լավն է կրաշ տեստ լինում անել։ Արդություն պետք է ավակենք։ Այվ առաջին կրաշ տեստը։ Այմ ենք։ Բաչ, բաչ իմ։ Մեկի քիմաս ենց հանենք։ Այդ միլիցա գտնենք, այդ միլիցա ինար վերանցնենք, սպանենք, մի խոսքով, հիմա այս մի քանը տաստեղին հետևից կզլարեն և կշարունակենք։ Համ ես չկաղղացա, իմ խաղը թրավ, նրա համար հիմա թանորը սկսենք, ուրեմ եմ, լավ ձեր չենք տա։ Հացենք հիմա տորնակ լավ ու դա։ Ինչ է կատարվեց, լավ է, բաչի, բաչի, շատ լավ է, որը մեն գնացինք։ Այսպես դուրս գրենք պլաշ, անձտով միս այսպես դուրս գրենք պլաշ, այստեղով, բաչի, բաչի, լավ է։ Ես կարի գրայվ է բարձինում։ Ենց որ մա լավ կրաշտ ես կնի։ Չէ։ Այս մեկի խորտակվել է խորձինք։
Da du drin. Warte auf dem Knatscher. Der gleiche Zettel, du Rega, weil ich die Tierschürze mit Garum. Der gleiche, weil ich unter Gewicht, der Talex, der Station.